Ամենակարևորը դատարկ խոսալը չի, այսօր ժողովուրդը սպասում է գործի փոփոխությունների, տնտեսական, ասենք թե առօրյայում գործնեության ներդրումը։ Իմ ելույթը, իմ թիմակիցների ելույթը նույնն է, դա այդպես չի, ինչ որ ասենք թե պարոն Մելքումյանը, ես իմ կամ Նաիրա Զորաբյանը կամ ասենք Պետրոսյանը խոսումը, մենք այսօր թիմ ենք, որը մեկը բոլորի համար, բոլորը մեկի համար, եւ բոլորը պետք է միասնական քննարկեն եւ ընդհանուր մեր բոլորի մոտեցումը միասնական վերցած, որից է պատգամավոր կարող է դա ասել, կամ հիմա Իվետա Տոնոյանը, ու ինքնուրույն չեն լինելու, ինքը ասենք թե Ամպա Գորգոր կամ Աբովյանը կամ Աղաբեյան, ինչ ասել, քննարկ միասին ենք ճիշտ, ամեն մեկը հելած, չգիտեմ, ինչ որ մի բան ասի աչք մտնելու համար, այն նրան պատասխանն է, դատարկ այսօր ժողովուրդը այդ պատասխանները չի ուզում լսի, ժողովուրդը ուզում է փոփոխությունը զգա իր առօրյականքում, իր աշխատանքում, դա հիմնական խնդիրը։ Ես նայելով այս մթնոլորտին, ես կարամ ասեմ, ոչ մի լավ բան չի կարա լինի։ Այսօր եկել ենք, ես ասում եմ, դու ասում ես քննարկենք, որն է ոչ թե մարդկանց վիրավորելով, Ծառուկյանը քիչ է ելույթ ունեցել, այդ աղաջան էլ բանու գործ չունես, այ մի գործ որ գնացել ես, չես էլ կարծի 10 անգամ քեզ գործից հանել, լարել են, նորից հետ ես վերադարձել, խղճացել են, որ դու այսօր քույրական կյանքում ի՞նչ ես արել, որ դու կարաս Ծառուկյան անունը տալով, դու Ծառուկյանից քի 0000% իրական կյանքում ոչ մի բան արած չկաս, դու ոս կարաս քեզ թույլ տաս, Ծառուկյանը չի եկել, ելույթ չի ունեցել, բայց Ծառուկյանի թիմը Ծառուկյանը չի Եղել է հեղափոխություն, այո, բայց հեղափոխությունից հետո ժողովրդի սպասելիքը փոփոխություննա դեպի լավը։ Բայց այսօր մարդիկ ասենք թե ոչ մի բան չեն անում, քամի անելով նստած, հələ մեկին այլ խոսացելա թե չի խոսում, ամոթը։ Այսօր պետությունը ժողովուրդը սպասում է, անապես լավ, մի տարի էլ համբերեց, մի տարի անցա, մի տարի էլ է համբերում, բայց մարդը սպասում է, պատասխան են տալու, որ ժողովուրդը ուզում է լավ ապրի։ Ես ասեմ հեղափոխությունից հետո ամբողջ ասենք թե մեր գնացածները ուզում էին հետ վերադառնային, մեծամասն 60-70% վեժերը կապած, պատրաստված, բայց կսպասում են մի բան էլ փոխվի, հա, հեղափոխություն եղել է, աշխատանք լինի, բնակության տեղ լինի, բնակարան լինի, գա բնակարանը վերցնի, աշխատանք անի, նապակի, բայց տեսնում են, սպասում են դեռ, պետք է մենք այդ քայլերը միասնական, չեմ ասում այսօր մեկը հակառակած, ընդհանուր դա բարգավաճնա, լուսավորնա, իմ քայլնա, պետք է ընդհանուր, որ այսօր Իոկուտ երկրի այսօր ամենահիմնական պատասխանատուն իմ քայլն է ժողովրդի առաջ։ Ձեզ տեմպերը տնտեսության զարգացման չեն բավարարում, անբավարար է դիտահարկում։ Ես ասեմ, չի բավարարում, այո։